Ես իրեն հիշեցնում եմ հետեւյալը. մինչեւ այն ասում է ուրիշի աչքի ինչը ցույց տալը, մի հատ քո համապատասխան տեղի անցքերը ցույց կտաս։ Իր իշխանության օրերին բանում, ուրեմն Նախիջևանում նույն Ալիևը Արաքս լցրեց բոլոր խաչքարերը։ Ձեն է հանել իր բանակով, իր ղոլամներով, հանել է իր պաշտպանության նախարարներով։ Հա։ Թե Նախիջևանի խաչքարերը Հայաստան չեն, Ղարաբաղի քարերն են Հայաստան, հա։ Ուրեմն չի արել։ Ուրեմն այս մնացած եմ մեկին էլ կարող եմ ասել, այն էլ Լելե Թեփեն է հանձնել, Վարազա թումբը, որովհետև Վարազա թումբը 16 թվին երբ որ հանձնվեց, կարող եք ստուգել, ես Facebook-ի իմ էջում գրել եմ, որ սա նախապատրաստեցին սրանք, եթե չվերցնեն, չվերցրին ադրբեջանական բանակի հիմնական երկու հարձակման ուղղությունը, կարող եք ստուգեք, դեպի Նախիջևան 1, դեպի Ստեփանակերտ 2, այդպես էլ շարժվել են, որ Սերժը հանձնել է Լելեթեփեն, որպեսզի, որ եթե Լելեթեփեն կամ Վարազաթումբը մնում էր մեր բանակի ձեռքում, ադրբեջանական բանակը չէր կարող առաջ շարժվել։ Իրենք Պուտինի կամքը կատարել չէին կարող, այստեղ հարև չկա։